Եկեք այժմ ծանոթանանք ավելի մոտիկից բրաշ գործիքի հնարավորությունների հետ։ Նախ ասենք, որ եթե դուք նկարում եք բրաշ գործիքով, ապա եթե դուք օգտագործում եք շիֆտը, դուք կարող եք նկարել ուղիղ գծեր, այնպես էլ եթե դուք սեղմում եք նկարի վրա որևէ մի տեղում, ապա նա ուղիղ հատվածով միանում է ձեր մաուսով սեղմած այդ տեղամասի։ Եթե դուք բաց եք թողնում շիֆտը, դուք կարող եք նկարել ազատ ձեռքի օգնությամբ։ Բրաշի հնարավորությունները, չափերը մենք արդեն ձեր հետ ծանոթացանք, կարող ենք փոփոխել size, hardness, coloration-ը, roughness, այնպես էլ այստեղից ընտրելով բրաշի տեսակը, որոնք կարող ենք load անենք brush preset-ներից, ընտրելով ցանկացած brush և տալով paint այդ brush-երին։ Եթե ցանկանում ենք վերադառնալ մեր սկզբնական վիճակի, ապա մենք այստեղ սեղմում ենք OK, տալիս ենք restore, և եթե պետք է save ենք անում այդ մեր brush-ի preset-ը, որը մենք ցանկանում ենք օգտագործել մնացած մեր աշխատանքներում, կամ այստեղից տալիս ենք OK և տալիս ենք NO, վերադառնում ենք մեր Photoshop-ում preference-ների մեջ դրված brush-երի այս համախմբին, սեղմում ենք դա և կարող ենք այստեղ տեսնել արդեն մեր սկզբնական brush-երը։ Brush-երը ունեն brush և brush preset վահանակ։ Brush վահանակում դուք, եթե մենք այժմ առանձնացնենք, տեսնում եք brush-երի կարգավորումները, իսկ brush preset վահանակում, որը մենք նաև տեսնում ենք այստեղ, ի տարբերություն նրանից, եթե մենք օրինակ անենք հիմա large brush-եր, վերևում մենք կարող ենք ընտրել այն brush-երը, որոնց հետ մենք արդեն աշխատել էինք և նրանք հայտնվում են մեր այս ցանկում։ Այստեղից մենք կարող ենք փոփոխել չափը և այստեղից փակել, բացել brush panel-ը։ Brush preset panel-ը այստեղ ունի ստեղծել նոր brush, որը մենք կարող ենք ստեղծել։ Այստեղից, եթե մենք սեղմում ենք, բացում ենք Preset Manager-ը, որպեսզի ավելացնենք, ստեղից կարող ենք delete անել մեր brush-երը, եթե ընտրենք որևէ մեկը և սեղմենք delete, ապա այստեղից Photoshop-ին պետք է հաստատենք, որպեսզի այն ջնջենք։ Բացի դրանից, այստեղ մենք կարող ենք փոխել չափը մեր brush-ի և վերադարձնենք նրա սկզբնական վիճակում։ Եթե մենք ընտրում ենք brush-ը, մեր մոտ բաց է այս երկու panel-ը, դուք տեսնում եք, որ փոփոխելիս մենք կարող ենք տեսնել այդ փոփոխությունը համապատասխան brush panel-ում։ Եթե մեր մոտ ակտիվ է լինում brush panel-ը, ապա այստեղ ակտիվանում է այդ նույն բանը։ Սա աշխատանքի ձև է, որը կարելի է օգտագործել, նաև կարելի է այս երկուսը խմբավորել, և եթե մենք հիմա մտնենք brush preset, այստեղից արդեն սեղմելով կվերադառնանք այս մեր brush-ի տեսակին։ Brush preset-ը այստեղ ունի նաև կարգավորումներ, որտեղից կարող ենք անվանափոխել brush-ը, ստեղծենք նոր preset, կարող ենք նայել նրանց միայն տեքստի ձևով կամ large նկարներով և տեքստի ձևով, կարող ենք նայել stroke-երի ձևով կողքերը այս վրձինների վերևից դիտման անկյունից, ստեղից կարող ենք բացել Preset Manager-ը, տեղ որ փակենք մենք չենք տեսնի այս Recent Brush-երը, այսինքն վերջի brush-երը, այս ներկայացումը այդ brush-երի, կարող ենք load անենք brush, save անենք brush-երը և փոխենք մի brush-ը մյուս brush-ի հետ։
Այստեղ արդեն brush-ի տեսակն է եւ այստեղ կարող ենք close անել։ Սա brush preset վանակն է, որտեղից մենք եթե ընտրում ենք brush-ը, համապատասխան այստեղ կան brush-ի տեսակներ, որոնց ընտրելիս մեր մոտ ակտիվանում է այս փոքր widget-ը, որտեղից եթե մենք երկու անգամ սեղմենք, մենք կարող ենք տեսնել այդ brush-ը վերևից, թե ինչ տեսք ունի չափը։ Եթե երկու անգամ էլ սեղմենք, եթե մենք ընտրել ենք bristle brush-եր, այստեղ այս icon-ները, որ դուք տեսնում եք, մեկ հիմա որ մեծացնենք, կարող ենք գտնել նրանց անունով այդ bristle brush-երը։ Այստեղ նաև կան airbrush-եր, այսինքն երբ որ մենք նկարում ենք aerosol-ի նման, airbrush-երն են դրանք, որ ասենք ցրում են ներկնկարելիս։ Հիմնականում, այսպես դուք գիտեք, նկարում են գրաֆիտիները, եւ bristle brush-երը, ինչպես մենք ասացինք, եթե մենք տանք large նկարները, դրանք հանդիսանում են այս brush-երը, որոնք իրենից ներկայացնում են խոզանակների, սովորական վրձիների, եւ այստեղ մենք երբ որ նկարում ենք, մենք ներքևում ունենք կետագծեր, որը ցույց է տալիս մեզ այս մեր աշխատանքային իրական պատկեր ստեղծելու համար այդ աշխատանքային մասը։ Եվ եթե մենք աշխատում ենք, դուք տեսնում եք ինչպես է փոփոխվում վրձնի ծայրը։ Այս կարգավորումը այստեղից մենք կարող ենք փակել համապատասխան, ապա մենք հնարավորություն չենք ունենա տեսնենք այդ brush-ի աշխատանքը։ Եթե մենք ուզում ենք վերադարձնենք, որպեսզի տեսնենք մեր brush-ը, մենք պետք է գանք view, մտնենք show և brush preview ակտիվացնենք, որպեսզի նորից տեսնենք այս մեր brush-ը։ Այստեղից կարելի է նրան փոքրացնել, մեծացնել, որպեսզի մենք դիտենք, և այս կարգավորումը աշխատելու համար մենք անպայման պետք է ունենանք համապատասխան վիդեո կարդ մեր համակարգչում, որպեսզի Photoshop-ը հնարավորություն ունենա ցույց տալու այս մեր bristle brush-ի իրական տեսքը, երբ որ մենք աշխատում ենք։ Այժմ brush panel-ում, եթե մենք բացենք եւ ընտրել ենք որևէ brush, մենք այստեղ ներքևում հնարավորություն ունենք տեսնել այդ brush-ի տեսքը։ Այստեղից մենք նաև կարող ենք փակել, բացել այս brush-ի widget-ը եւ ավելացնենք, որ եթե մենք brush preset-ում ենք, ապա այս icon-ը նույնպես այստեղ կա եւ կարող ենք նրան օգտագործել, որպեսզի ամեն անգամ չգնանք view show brush preview։ Հիմա այստեղ մենք տեսնում ենք մեր brush-ի տեսակ։ Եկեք վերադառնանք, բացենք brush preset-ները։ Այստեղ մենք ունենք brush tip shapes։ Brush tip shape-ը, դա եթե մենք ակտիվացնում ենք, այստեղ մենք տեսնում ենք մեր brush-երի ձևերը։ Այստեղից կարող ենք փոփոխել մեր ընտրած brush-ի տեսքը։ Դուք տեսնում եք չափերը։ Կարող ենք շրջել այդ brush-երը, եթե մենք օրինակ հիմա ընտրենք այստեղ օրինակ թիթեռների brush-երը, այստեղ մենք կարող ենք մեծացնել տարածությունը, չափերը, եւ եթե մենք տանք flip y կամ x ուղղությամբ, դուք տեսնում եք ինչպես է դա փոխում brush-ի ձևը։ Կարող ենք փոխել անկյունը, նրա ձևը համապատասխան, եւ այստեղ այս brush tip shape-ի տակ կան շատ կարգավորումներ, որը ամեն մեկից կարելի է օգտվել, եթե դուք օգտագործում եք համապատասխան brush, որտեղ մի քանիսը, ասենք, ակտիվանում են համապատասխան brush-երի։ Եթե դուք օրինակ ընտրում եք scattering, ցրում, այստեղ նշում եք, պետք է այստեղ ընտրեք այդ scattering-ը, եւ ձեր մոտ կբացվի scattering-ի, այսինքն ցրման
հնարավորությունները։ Դուք տեսնում եք, ինչպես է այստեղ փոխվում բրաշը։ Այստեղ համապատասխան մենք կարող ենք ուղղել մեր բրաշը, ջիկտերը փոխենք, ապա փոխվում է այս ցրման ձևը։ Եվ ամեն մեկը ունի կոնտրոլներ։ Եթե մենք նշում ենք այստեղ, օրինակ, սկետրինգը, մենք նաև կարող ենք նշել տեքստուրան։ Երբ որ մենք նշում ենք տեքստուրան, այստեղ մենք կարող ենք ընտրել այն տեքստուրան, որը կնստի մեր բրաշի վրա։ Եթե օրինակ մենք այստեղից տանք այս տեքստուրան, ես սկսենք նկարել, համապատասխան այդ տեքստուրան ինչպես է ավելանում մեր բրաշի վրա։ Հիմա եթե մենք տանք, ասենք, բրաշ պրեսետ, վերադառնանք այստեղ, թափանցիկությունը ամեն ինչը փոխենք, այն տեքստուրան նստած կլինի մեր բրաշի վրա։ Այստեղ այս հատկությունների կողքը կան կողպեկներ, որոնք մենք կարող ենք փակել և բացել, այսինքն կոնկրետ այդ հատկությունը ֆիքսենք, և եթե նրանք փակված են, այստեղից մենք կարող ենք տալ reset or lock settings, այսինքն նորից փակենք այդ սետինգները, վերադարձնենք նախնական վիճակ։ Այստեղից կարող ենք մաքրել մեր բոլոր բրաշերի կարգավորումները, կոնտրոլները, ստեղծել new brush preset, և եթե մենք ունենք տեքստուրա ընտրած, մենք կարող ենք այդ տեքստուրան այստեղից պատճենահանենք բոլոր գործիքների համար, օրինակ, եթե այստեղից մենք ընտրենք pad dodge, ապա այստեղ կհայտնվի այն տեքստուրան, որը մենք այստեղից պատճենահանել էինք աշխատելու համար։ Մենք կարող ենք ընտրել այստեղ մի քանի հատ կարգավորում, համապատասխան փոփոխելով ամեն մեկին, և ստանանք հետաքրքիր բրաշեր։ Եթե մենք ընտրում ենք այստեղից Bristol բրաշեր, նկշեք դինամիկը, եթե ընտրենք, և ընտրենք Bristol բրաշերը, այսինքն խոզանակով բրաշերը, խոզանակով բրաշերի համար մենք այստեղ ունենք տարբեր հնարավորություններ։ Մենք, օրինակ, կարող ենք փոխել անկյունը այս բրաշի, դուք տեսնում եք, նաև կարող ենք փոխել խոզանակների չափերը, հաստությունը, երկարությունը և քանակը տոկոսային, համապատասխան մեր մոտ կստացվի դրան համապատասխան բրաշ։ Այստեղ նաև, եթե մենք աշխատում ենք Bristol բրաշերով, մենք ունենք բրաշի դիրքը, բրաշ փոուզը, և այստեղ մենք կարող ենք փոխել ինչպես X-ը, այնպես էլ Y-ը բրաշի, և ստանանք համապատասխան տեսակի բրաշ, որով մենք կաշխատենք։ Եթե դուք դրել եք բրաշի կարգավորումները և փակեք, բացեք Photoshop-ը, ապա Photoshop-ը կհիշի ձեր կարգավորումները։ Brush preset-ում նաև կան ուրիշ հնարավորություններ, օրինակ, եթե մենք ընտրում ենք Airbrush-երը, այստեղ մենք հիմա ակտիվացնենք Text Only, և եկեք այստեղից գտնենք Airbrush-եր, ակտիվացնենք այդ Airbrush-երը, վերադառնանք Brush Preset-ներում, Airbrush-երը աշխատում են տարածության վրա, այսինքն դուք փչում եք այդ բալոնից ներկա համապատասխան պատի վրա։ Այստեղ նույնպես Airbrush ունի մի շարք կարգավորումներ իրեն յուրահատուկ, որը դուք կարող եք նույնպես փոփոխել, օգտագործեք դրանք։ Եթե մենք աշխատում ենք brush-երով, օրինակ Bristol brush-ում, մենք ունենք erodible հատկությունը, որը մենք հայերեն կարող ենք թարգմանել նրանց որպես էրոզիա։ Դա, եթե մենք նայենք բրաշի տեսքին, դուք տեսնեք, որ այստեղ նա ունի խորթուբորդություններ, այսինքն այդ մեր բրաշը հավասար չի, հարդ չի կողքերից, ունի էրոզիաներ։ Այդ էրոզիայի տեսակները կարող ունենք կլոր, քառակուսի, եռանկյուն, տափակա, սրանք փոփոխելով մենք համապատասխան կստանանք այդ erodible տիպի բրաշերը, որոնք անհավասար են նկար։
Փաստորեն այստեղ մենք բրաշերում ունենք Air brush-եր, Bristol brush-եր, հոզանակով brush-եր եւ սովորական flat, այսինքն hard brush-եր, որով մենք նկարում ենք։ Այստեղ կան նաեւ հետաքրքիր կարգավորումներ, օրինակ dual brush-եր, որոնք թույլ են տալիս երկու տիպի brush-երը կիրառել, եւ բացի դրանից այստեղ մենք ունենք shape dynamic, որը թույլ է տալիս նկարելիս փոփոխելով այդ shape dynamic-ի կարգավորումները ստեղծել հետաքրքիր տիպի brush-եր։ Կան նաեւ հատուկ տիպի կարգավորումներ, որոնք թույլ են տալիս մեզ, օրինակ, ասենք, նկարելու ժամանակ ստանալ գույնային էֆեկտներ եւ համապատասխան նկարելու ընթացքում ունենալ գույների փոփոխություններ։ Այդ գույնային փոփոխությունները, եթե մենք նայենք մեր brush-ի հատկություններում, դա color dynamic-ն է, որը եթե մենք ընտրենք, այստեղ կարող ենք նաև տալ կարգավորումներ, որոնք ստիլուսի ժամանակ են աշխատում, եւ եթե մենք օրինակ այստեղ ընտրենք որևէ հետաքրքիր brush-ի տեսակ, color dynamic-ը միացնենք, ասենք լուսավորության կամ հագեցածության գույնի, եւ հիմա եթե մենք նկարենք, մենք կունենանք գույնային համադրություններ, որը մեզ թույլ է տալիս նկարել միանգամից մի քանի գույնով։ Brush preset-ները իմանալը եւ նրան ճիշտ օգտագործելը թույլ կտան ձեզ ստեղծել եւ գտնել հետաքրքիր brush-եր ձեր աշխատանքը կատարելու համար։